Բարև բոլորին, Antifake-ի եթերում իմ նեմն իմի Answers-ն է։ Ամուսինս քաղբանտարկյալ Նարեկ Սամսոնյանը հերթական անգամ փաստաբանների միջոցով ստացել է ձեր կողմից իրեն ուղղված հարցերը և գրավոր պատասխանել դրանց։ Ցավոք սրտի, ամուսինս դեռևս գտնվում է անազատության մեջ և հնարավորություն չունի անձամբ նստել տեսախցիկների առջև և պատասխանել ձեր հարցերին։ Կարդում եմ ամուսնուս ձեզ ուղղված ողջույնի խոսքը։ Բարի երեկո, մեզ շատ սիրող մարդիկ։ Ներողություն եմ խնդրում իմ նեմն իմի Answer-ի ժամանակացույցից խախտումների համար։ Վստահ եմ, բոլորդ էլ հասկանում եք, որ այս պայմաններում հստակ գրաֆիկին չհետևելը այդքան էլ մեծ կրիմինալ չէ, հատկապես երբ հաշվի առնենք այն փաստը, որ ձեր հարցերին պատասխանում է հայտնի հետույքի պատճառով չակերտավոր խուլիգան հռչակված անձը քրեակատարողական հիմնարկից։ Վստահ եմ, որ այս վիճակը ժամանակավոր բնույթ է կրում և ոչ հեռավոր ապագայում հնարավորություն կունենամ ինքս տեսախցիկների առջև նստած պատասխանել բոլոր հարցերին։ Այս անգամ ևս մեզ մշտական հարցեր ուղղող օգտատերերի հարցերին ենք պատասխանում և առաջինը կպատասխանեմ Ալեքսի հարցին։ Ընթերցեմ Ալեքսի հարցը։ Ողջույն, Նարեկ ջան, ինչպես միշտ Կիևից։ Եղբայր ջան, էս հայվանը անցել է բոլոր հնարավոր կարմիր գծերը։ Մի սրբազան տեռորիստ ա սարքել, մյուս սրբազան պլան ա ցրում, դու խուլիգան ես, մյուսը ԿԳԲ-ի ագենտ։ Չնայած ԿԳԲ-ն արդեն 30 տարուց ավել է գոյություն չունի։ Նարեկ ջան, հարց։ Եղբայր, Նիկոլի Հայաստանում քաղաքակիրթ, ընտրական կամ ինչ-որ մարդկությանը հայտնի ցիվիլ կերպով հնարավո՞ր է Նիկոլին հեռացնել։ Եղբայրս, նորից ընդունիր զորակցությունս, համբերություն քեզ ու և ընտանիքիդ։ Հիմա կընթերցեմ Նարեկի պատասխանը։ Աներկբա է, որ նիկոլական ռեժիմը անցել է բոլոր հնարավոր գծերը՝ բարոյականից մինչև իրավական, մարդկայինից մինչև համամարդկային։ Ռեժիմը այլևս ոչ մի գիծ չունի հատելու, բայց սա ոչ թե իրենց անպարտելիության, այլ հակառակը, ավելի ու ավելի խոցելիության ցուցիչն է։ Ռեժիմի պարագլուխն իր բոլոր գործած ապօրինություններին հանցակից է դարձրել ոչ միայն համակարգերին, այլև դրանք ղեկավարող և իր ուղիղ հրամանները կատարող կոնկրետ անձանց, անձանց, որոնք ունեն անուն ազգանուններ։ Այլևս այդ բոլոր անուն ազգանունները ռեժիմի պարագլխի հետ հավասար կիսում են տեղի ունեցած կոնկրետ ապօրինությունների պատասխանատվությունը, քանի որ թաթախվել են ռեժիմի կողմից վերջին 6 ամիսներին արվող խայտառակ և Երրորդ հանրապետության պատմության մեջ աննախադեպ այս քաղաքական հալածանքների մեջ։ Առաջին հայացքից իմ վերոթվարկած շղթան կարող է հուսահատեցնող կամ ռեժիմի անպարտելիության մասին հավաստող ապացույց թվալ, բայց վստահեցնում եմ, որ հենց այսպիսի սիստեմատիկ այլասերվածությունն է եղել պատմությանը հայտնի բոլոր ավտոկրատական ռեժիմների վերջաբանի նախերգանքը՝ Ադոլֆ Հիտլերից մինչև Բենիտո Մուսոլինի, Սլոբոդան Միլոշևիչից մինչև Պինոչետ։ Իրենց իշխանությունը կորցրել են հենց այն ժամանակ, երբ ռեժիմի բոլոր ուժային սյուները հպատակեցրել են իրենց և կոնկրետ անուն ազգանունների դարձրել են իրենց հանցակիցը։ Մինչև համակարգային ամբողջական այլասերում անգամ ամենամեծ բռնապետական հակումներ ունեցող առաջնորդներին իր հակաիրավական վարքի մասին զգուշացնողներ են լինում, ընդդիմացողներ են լինում, և դա շատ հաճախ օգնում է զերծ մնալ համակարգի կամ ռեժիմի փլուզումից։ Այդպիսին էր Ավգուստո Պինոչետի Չիլին գեներալի իշխանազավթման առաջին տարիներին, երբ իր շուրջը հավաքված ամերիկացի խորհրդականները թույլ չէին տալիս մարզադաշտերում այլախոհների գնդակահարելը։ Բայց երբ Պինոչետին թվաց, որ արդեն իրեն ենթարկվողներն են պետք, և իշխանազավթումից 5 տարի անց իրեն հանցակից դարձրեց Չիլիում հաստատված խունտայի բոլոր օղակներին, Չիլիում մի մարզադաշտում հավաքեցին Պինոչետի խունտայի այլախոհներին և բոլորին անխտիր գնդակահարեցին։ Ի դեպ, այդ ժամանակ էլ էր ԱՄՆ-ն լռում։ Հետագայում Չիլիում ստեղծեցին այլախոհների համակենտրոնացման ճամբարներ, իսկ թե ինչ եղավ Պինոչետի այդ վախենալու բռնապետության վերջը, կարծում եմ, հիշում են շատերը։ Մինչև ամբողջական համակարգային այլասերում Սլոբոդան Միլոշևիչը իր կողքին ուներ պաշտոնյաներ, ովքեր այս կամ այն հարցի շուրջ ըմբոստանում էին և որևէ մեկ կերպ մեղմում էին իրենց պարագլխի ամբողջական այլասերումը, և այդ իսկ պատճառով ԱՄՆ-ի քավորությամբ 1995 թվականին Դեյթոնում կնքվեցին հայտնի ակորդները։ Իսկ երբ Միլոշևիչն Վուչիչը մեր այսօրվա պարագլխի նման իրեն հնազանդեցրեց եւ այլասերեց Սերբիայի քաղաքական համակարգը, ՆԱՏՕ-ի ինքնաթիռները սկսեցին ռմբակոծել Բելգրադը։ Իսկ վերջում Սլոբոն քաղաքացիական մեծ ըմբոստության հետևանքով վռնդվեց իշխանությունից եւ մահացավ Հաագայի դատարանում։ Իսկ իրեն հլու հնազանդ հանցակիցներ դարձած ռեժիմի ծառա կոնկրետ անուն ազգանուններից ամենափութաջանները մինչ օրս իրենց պատիժն են կրում սերբական բանտերում։ Այսօր նիկոլական ռեժիմն ապրում է նշածս պատմական փուլերի վերջին հանգրվանային փուլը, երբ այլևս իր շրջապատում չկան մարդիկ, որ փորձեն գոնե ինչ-որ ակնհայտ խելացու նորություններից ետ պահել պարագլխին։ Պարագլուխը կոնկրետ անուն ազգանունների դարձնում է հետույք ասելով խուլիգաններ, պլան գցող սրբազաններ, ծխերով հեղաշրջում անող հանցագործներ։ Իսկ վերջում ռեժիմը արգելակներ չունենալով անում է այնպիսի բաներ, որոնք հանգեցնում են անկասելի ցասման, իսկ դրան հաջորդում է իշխանազրկումն ու պատիժը։ Այսքան երկար գրելուս եւ պատմական հայտնի օրինակների մեջ խորանալուս միակ պատճառը հարցիդ պատասխանն ավելի համոզիչ դարձնելն էր, Ալեքս ջան։ Իսկ պատասխանն է՝ այո։ Այս ռեժիմից ազատվելու միակ ձևը քո ասած ցիվիլ ձևն է, խոսքից սարսափող, խոսքը բանտարկող ռեժիմի դեմ ամենաարդյունավետ գործիքը հենց խոսքն է։ Պարագլուխը սարսափում է ճշմարիտ խոսքից, իրեն պետք է հաղթել ճիշտը ճակատին ասելով, խաղաղ անհնազանդության ակցիաներով եւ քարոզարշավներով։ Ռեժիմի պարագլուխը Պինոչետից, Միլոշևիչից եւ քեզ հայտնի այլ բռնապետերից ուժեղ չի, իսկ առհասարակ դրան վերոնշյալ գործիչների հետ համեմատելն անգամ մեղք է։ Էս ռեժիմը գնալու այլընտրանք չունի եւ ինքը հեռացվելու է ամենախաղաղ եւ քո ասած ցիվիլ ձևերով եւ ինչու ոչ նաեւ մեր առաջնորդությամբ։ Այնուհետև Նարեկն ընտրել է Եգոր Պապիկյանովի հարցը։ Нарек ջան, дорогой, ничем не могу помочь тебе и Вазгену, только молюсь за вас и свечки ставлю в храме. Вопрос. Никол в ежедневном режиме диктует повестку. Что должна делать оппозиция до выборов, чтобы была надежда на победу? Եգոր ջան, հարցդ շատ ծավալուն էր, եթե ամբողջական պատասխանեմ, շատ կերկարի, բայց հիմա փորձեմ ավելի դիվանագետորեն պատասխանել, որ համ ես ճշմարտության դեմ չմեղանչեմ, համ դուրս գալուց հետո պատկերացրածս առաջարկները հասցեատերեր ունենան։ Կարճ ասեմ, մեր ընդդիմությունը մինչ այս ինչ արել է, սխալ է արել։ Երբեմն իմ պատկերացնելով հստակ գիտակցված է արել այդ սխալը, ոչ թե որ Նիկոլին պահի իշխանության, այլ զուտ նրա համար, որ Նիկոլը հանկարծ իրան չուղարկի բանտ։ Միայն մի դրվագ պատմեմ վերջերս տեղի ունեցած մի հայտնի ընդդիմադիրի հետ իմ ու ընկերոջս հանդիպումից առանց անուններ տալու։ Մի քանի ամիս առաջ մի իրավիճակ էր ստեղծվել, երբ մի շատ հայտնի եւ ռազմահայրենասեր, համարյա Անդրանիկ Օզանյան ընդդիմադիր մեր դիտարկմամբ մի ոչ պատշաճ բացթողում էր արել եւ ես ու ընկերս սուրճի սեղանի շուրջ նրան փորձում էինք բացատրել, որ ինքն իր սխալն ուղղելու հնարավորություն ունի եւ դա անելու ճանապարհը X գործողությունն է։ Այդ ընդդիմադիրը հրաժարվում էր կատարել այդ X գործողությունը, որպես վերջին փաստարկ բերելով հետեւյալ չակերտավոր արդարացումը. եթե ես դա անեմ, Նիկոլենք կարան գան ինձ փակեն։ Իսկ որ ինձ փակեն, իմ երեխու թուշը ով ա պաչելու ամեն առավոտ ու իրիկուն։ Մի կողմ թողնելով այն, որ Նիկոլենք իրան կյանքում դրա համար չէին փակելու, բայց տես, Եգոր ջան, որ եթե նմանատիպ իրավիճակներում մարդիկ պատրաստ են հանուն չբռնվելու նման բաներ զիջել, բա ո՞նց եք ուզում, որ ընդդիմությունը հաղթի։ Հիմա ես ունեմ երկու փոքրիկ երեխա, որոնց կյանքիցս շատ եմ սիրում։ Հաստատ իմ երեխեքն էլ ինձ պակաս չեն սիրում, քան վերոգրյալ անձնավորության երեխան իրեն։ Ես արդեն երկրորդ անգամ ապօրինի կալանավորվել եմ ու իմ երեխաներն ամեն օր սպասում են ինձ ու ես լավ գիտեմ, որ ինչ որ բաներ չանելով, ռեժիմին հրապարակայնորեն չքննադատելով, գործունեություն չծավալելով, հաստատ նորից բանտում չէի հայտնվի, երեխեքս էլ սթրեսի չէին ենթարկվի, բայց քանի կոպեկ կարժենար իմ երեխեքիս կողքին մնալը այդ պարագայում։ Էս օրինակը իզուր չբերեցի, Եգոր ջան։ Հարցիդ կարճ պատասխանն այն է, որ ընդդիմությունը շատ ընդհանրական է, բայց բոլորին չի վերաբերում բնականաբար։ Նախ պետք է հաղթահարի իր վախերը ռեժիմից, հետո նստի ու հասկանա եւ ընդունի իր սխալները, նոր շարունակի մտածել ռեժիմին հաղթելու մասին։ չարվեն այդ հետևությունները, վստահաբար այդ մարդկանց փոխարեն լինելու են ավելի համարձակները, չվախեցողները և սեփական երեխաներին ամեն օր համբուրելուց ավելի բարձր արժեքներ ժառանգելու պատրաստակամություն ունեցողները։ Մնացածը խոստանում եմ ավելի հանգամանալից և կետ առ կետ ներկայացնել ազատության մեջ։ Այսօրվա համար հարցերն այսքանն էին, իսկ դուք, սիրելիներ, շարունակեք ակտիվ գտնվել և Անտիֆեյքի հասանելի հարթակներում մեկնաբանությունների տեսքով գրել ձեզ հուզող հարցերը, որոնք Նարեկն անպայման կստանա փաստաբանի միջոցով և գրավոր կպատասխանի դրանց։ Իսկ ես կշարունակեմ կարդալ այնքան ժամանակ, մինչև որ Նարեկը հնարավորություն չի ունենա կրկին նստել տեսախցիկների առջև և ուղիղ խոսել ձեզ հետ։ Լավ մնացեք։